Մայրաթոր Սուրբ Էջմիածնի բուհերի հոգևոր հովվությունը Երևանի պետական բժշկական համալսարանում կազմակերպել էր դասախոսություն նվիրված աղոթքի բժշկարար զորությանը։ Ապագա բժիշկների համար թեման իհարկե նորություն չէր, սակայն հետաքրքրող հարցերը նույնպես շատ էին։ Բագրատ եպիսկոպոս Գալստանյանը խոսեց աղոթքի շնորի մասին, երբ Աստված լսում է մեր խնդրանքներն ու պատասխանում դրանց։ Իսկ հոգեբանական գիտությունների թեկնածու Խաչատուր Գասպարյանը աղոթքը դիտարկեց նաև որպես ներհայեցողության և ինքնամաքրման միջոց։ Որքան զարգանում է ուրբանիզացիայի ենթարկվում տվյալ հասարակությունը, ինչքան գլոբալիզացիան մեծ մասշտաբի է, այնքան ավելանում են հոգեկան բնույթի խնդիրները։ Մենք խոսում ենք այս պարագայում աղոթքի մասին որպես հոգեբանական ինքնահաղթահարման, ինքնաբուժման, ինքն իրեն օգնության ճանապարհ։ Այն իր ազդեցությամբ կարող է մաքրել մարդու ներաշխարհում կուտակված լարվածությունը, որը բազում հոգեբանական հիվանդությունների առիթ կարող է հանդիսանալ, և հենց Սուրբ Եվագր Պոնտացինը շատ հստակ ասում է, որ աղոթքը տրտմության, տարակուսանքների, վշտերի հրաժարադեղնու սփոփանքն է։ Ըստ եկեղեցու հայրերի, աղոթքը մուտք է հոգևոր ոլորտ և հաղորդակցություն երկնային իրականության հետ, սակայն միայն հավատից բխող աղոթքն է, որ կարող է ներգործություն ունենալ լսելի լինել Աստծուն։ Բագրատ եպիսկոպոսը հիշեցնում է, որ չի կարելի աղոթքը շփոթել կախարդության հետ, երբ մեխանիկորեն կրկնելով այս կամ այն խոսքերը, մարդը հույս ունի բժշկություն գտնել։ Աղոթքը բանական իրողություն է և պետք է լինի սրտաբուխ, հոգին մաքրելով բոլոր մեղքերից և չարխորուրդներից։ Բազմաթիվ են վկայությունները, երբ աղոթքի զորությամբ բժշկվել են ամենաբարդ հիվանդություններն անգամ, և բոլոր այդ դեպքերում ականատես ենք աղոթողի խոնարհությանը, անմնացորդ հավատին և վստահությանը առ Աստված։ Նշան Աբասյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական Կյանք։